Իշխող հանրապետական կուսակցության պատգամավոր Աշոտ Աղաբաբյանը բարձրաձայնում է հարկային ճնշումների մասին և պնդում, որ ինքը բռնազավթման զոհ է դարձել։ Աղաբաբյանին պատկանող Հրազդան մարզադաշտը և տոնավաճառը դատարանի կողմից սնանկ են ճանաչվել։ Պատգամավորը սնանկացման մեջ դիտավորություն է տեսնում և մեղադրում ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանին ու Բարգավաճ Հայաստան կուսակցության նախկին առաջնորդ Գագիկ Ծառուկյանին։ Դիտավորություն չի գա 400 աշխատողի տանես հարկային վախածներ, ուրեմն ցուցմունքներ վեկալես, այդ քիչ բան է։ Դիտավորություն չի, որ Հայաստանի ամենահարուստ Ծառուկյան Գագիկը մնացել էր մի հատ իբուրի յարմարքին, ասես եկեք ձեր իտեր են տալիս։ Բայց այդի ոնց են ասում, ռեյդերսկի զախվատներ են գոչում դրանք։ Հետ է, ես գիտեմ իրանց ինչ է մարել, որ իրանք տենց են վերադերում իմ հետ, եթե փողն անգամենը, դե բիզնեսն անգամենը, դա ուրիշ բան։ Ամեն բիզնեսը պիտի բարոյական լինի, լավ, իսկ բիզնեսները բոլորը բարոյական են, թող իրանք իրանց անբարոյական բիզնեսների մասին մտածեն։ Ամեն ինչ սկսվեց մի քանի ամիս առաջ։ Հարկային ծառայությունը Աղաբաբյանին պատկանող տոնավաճառում ստուգումներ իրականացրեց և մոտ 60 միլիոն դրամով տուգանեց հարկային պարտավորություններից խուսափելու համար։ Բարգավաճ Հայաստանի նախկին առաջնորդ Գագիկ Ծառուկյանն էլ վերջերս բացեց առինջ մոլը, տանելով Հրազդանի առևտրականներից շատերին, քանի որ այնտեղ տարածքը անվճար էր հատկացվում։ Ֆինանսական լուրջ կորուստներ կրած Աղաբաբյանը իր խոսքով չի կարողացել աշխատակիցներին վճարել, որոնք էլ իր դեմ դատական հայց են ներկայացրել։ Ո՞վ որտեղից բերեմ տամ։ Եթե ես ասենք շրջանառու միջոցներ կազմում եմ 100 միավոր, եթե ես ունեմ ընդամենը 5 միավոր, եւ չունեմ վճարելու ոչինչ, այս ամբողջ 15 հեկտար տարածքը սպասարկելու ոչ մի բան, անգամ հավաքարարներին ավելի փոխում ենք, որ ավելցանք, որ ավլեն տարածքը, համոզեմ մի սնանկացրեք, սնանկացրեն, եթե ես պարտքեր ունեմ, պարտքատերերը դիմել են դատարան, բայց սնանկանան, բայց չի անի։ Ռեյդերային զավթումների և հարկային ճնշումների մասին իշխող կուսակցության պատգամավորի հայտարարությունը ոստիկանությունում հռետորական են համարում և կարծում, որ եթե Աղաբաբյանը դժգոհ է հարկայինի աշխատանքից կամ իրենից ինչ-որ բան են զավթել, կարող է դատախազություն դիմել։ Գլխավոր դատախազությունից էլ խոստացան այս հայտարարություններին վաղը արձագանքել։ Բարգավաճ Հայաստանի նախկին առաջնորդ Գագիկ Ծառուկյանի խոսնակ Իվետա Տոնոյանն էլ դիտավորության մասին Աղաբաբյանի պնդումները զավեշտալի որակեց։ Գագիկ Ծառուկյանը առաջնորդվել է ոչ թե ի վնաս ինչ-որ մեկի, այլ պարզապես ի շահ հարյուրավոր ընտանիքների, որոնք որ այդ ժամանակահատվածում ուղղակի կանգնած էին իրենց օրվա բացի խնդիրը վաստակելու խնդրի առաջ, ընդառաջել է հարյուրավոր մարդկանց, ընդառել է հնարավորություն աշխատելու, պահելու իրենց ընտանիքները, չարտագաղթելու։ Աղաբաբյանը այժմ դատարանում է բողոքարկում իրեն 60 միլիոն դրամով տուգանելու հարկայինի որոշումը։ Պատմեց, որ հարկայինն էլ 150 միլիոն դրամի հայց է ներկայացրել իր դեմ, ինչը փուչիկ է համարում։ Այս հարցերով հանրապետական գործընկերներին չի պատրաստվում դիմել, ասաց, եթե վնաս չտան, օգնությունը չի ուզում։ Ավելի վաղ Աղաբաբյանը պնդել էր, թե չի դիմելու նաև բարեկամին, ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանին, վերջինս ևս հավաստիացրել էր, որ չի միջամտի այս վեճին։ Ազգային ժողովի հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանի կարծիքով ևս այս պատմությունը միջամտելը ճիշտ չէ, քանի որ այն տնտեսական է և դատարանում պետք է հարցը լուծվի։ Եթե դու մեկի վրա ազգ են գրում, նա կարող ասի ճիշտ են գրել, նա մեղադրում է մյուսին, նա կյանքում չի ասի, որ ես անհիմն ակտ եմ գրել, ու դա վեճա գնում, դրա միակ պատասխանը տալիս է դատարան։ Աղաբաբյանը իշխող հանրապետական կուսակցության հիմնադիրներից է, ասաց, որ ստեղծման տարիներին լավ ապագա էին սպասում, բայց այժմ այդ լավ ապագան Խաչատրյաններն ու Ծառուկյաններն են վայելում։ Ես չեմ նեղանում այդպես բաներ, ես ամենը ուզում եմ ապացնեմ, որ դու ով ես, ես ով եմ, ես ում զավակն եմ, դու ում զավակ։ Հանրապետական պատգամավոր Աշոտ Աղաբաբյանին պատկանող Հրազդան մարզադաշտը սնանկ է ճանաչվել։ Ըստ պատգամավորի առաջիկա 3 տարիներին Հայաստանի ամենամեծ ֆուտբոլային մարզադաշտը չի կարողանա հանդիպումներ ընդունել սպասարկող անձնակազմի բացակայության պատճառով։ Թերևս այս հարվածը կլինի Հրազդանի դարպասներին վերջին հարվածը առաջիկա 3 տարիների համար։ Հանրապետական պատգամավորը առայժմ մտադիր չէ հրաժարվել Հրազդանից և պատրաստվում է մարզադաշտի առողջացման ծրագիր ներկայացնել։ Վստահ է, որ իրեն 3 տարի ժամանակ կտրվի աշխատավարձերի պարտքը մարելու համար։